Կատարեք 1000 դրամ եւ ավելի լայվ խաղադրույք NBA խաղերի վրա եւ ստացեք մինչեւ 100,000 դրամ ֆրիբետ Vivaro։ Բարև ձեզ հարգելի աշակերտներ, հարգելի հյուրեր, 2021 թվականի հունիսի 1-ին համայնքը երեխաների համար նիստի աշխատանքներին մասնակցում են 64 աշակերտ, կվորում ունենք, նիստը հայտարարում եմ բացված։ Նախքան օրակարգին անդրադառնալը խոսքը տրվում է Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի երեխաների և սոցիալական պաշտպանության վարչության պետ Լուսինե Հովհաննիսյանին։ Տիկին Հովհաննիսյան, համեցեք։ Բարև ձեզ, հարգելի քաղաքապետ, հարգելի գործընկերներ, հարգելի հյուրեր եւ հարգելի դպրոցական ավականու անդամներ։ Շատ ուրախ եմ ողջունել Երևանի քաղաքապետարանում, հենց այս դահլիճում, երեխաների պաշտպանության միջազգային օրը միասին նշելու այս յուրօրինակ նախատիպը չունեցող միջոցառմանը։ Շատ հաճելի է նույնիսկ տեսնել այս ընդհանուր պատկերը, որտեղ հիշեցի առաջի օրվանից ինչպես են քննարկում, ինչքան մտորումների մեջ ենք, ինչպես իրականացնենք երեխաների տոնը։ Բայց հետո հասկացանք, որ ցանկալի է, որ տարիներ շարունակ երբեք այդպիսի նախատիպ չի եղել միջոցառման, որպեսզի լսենք երեխաների ձայնը, հասկանանք իրենք ինչ են ուզում, ինչ խնդիրներ են տեսնում, որտեղ են տեսնում, որ իրենց իրավունքը պաշտպանված չի, որտեղ կուզենային քաղաքում ինչ-որ մի նոր արարություն լինի, որը երեխաների համար իրենց իրավունքների դաշտում տիրույթում կլիներ, եւ այս ամեն ինչի արդյունքում եկանք նրան, ինչ որ այսօր ունենք այս միջոցառումը։ Ես երկու բառով ուզում եմ ներկայացնել միջոցառման ֆորմատը։ Ճիշտ է, մեր սրահում գտնվողները բոլորը տեղյակ են, բայց քանի որ մեր քաղաքացիները, ովքեր ուղիղ եթերով նայում են ու իրենք տեղյակ չեն, դրա համար երկու բառով շատ հակիրճ ներկայացնեմ, որ նախորոք բոլոր մեր Երևանի համայնքի դպրոցներին, 9-րդ դասարանի աշակերտներին մենք ուղարկեցինք առաջարկ զեկույց պատրաստելու եւ զեկույցի բովանդակությունը պիտի լիներ երեխաների իրավունքների պաշտպանությունը եւ իրավունքները։ Այսինքն այն ինչի մասին նոր ես թվարկեցի։ Այդ առաջարկի արդյունքում պետք է դպրոցներում խորհուրդների միջոցով ընտրեն բոլոր 9-րդ դասարանցիներից մեկական զեկույց եւ ուղարկեին քաղաքապետարան։ Արդյունքում հավաքագրվեց 93 զեկույց եւ այդ 93-ից մենք ընտրեցինք, արդեն այստեղ էլ խորհուրդ ստեղծվեց կրթության վարչության, մեր վարչության եւ ավականու անդամներից եւ ընտրեցինք 9 զեկույց։ Ասեմ երեխաներ, այստեղ լավ ու վատի զեկույցը չկար, ումն էր լավը, ումն էր վատը, բոլորինը շատ հետաքրքիր Ուղղակի մենք զեկույցներ ընտրելուց նախապատվությունը տալիս ենք այն զեկույցներին, որտեղ որ տեսնում ենք երեխայի խոսքը առավելագույններ իր շահերի մասին, թե ընդհանրապես ինչպես են իրանք ներկայացնում, այդ ամեն ինչի մեջ ինչքան հոգի են դրել, նույնիսկ ինչքան ջերմություն կար եւ ինչքանով են իրանք տեղեկացված եւ այդ ամեն ինչի մասին կարդացած, հասկացած։ Արդյունքում մենք ունենք 65 ավականու անդամներ եւ 9 զեկուցողներ, որոնց այդ 9 զեկույցների հիման վրա ստեղծվել է այսօրվա օրակարգը։ Այն դրված է ձեր սեղաններին, դուք արդեն ծանոթացել եք։ Հավելեմ նայել, որ ամբողջ մասնակիցները, ովքեր որ նախապատրաստական աշխատանքներ անում էին, շատ մեծ սիրով, ջերմությամբ ու հուզով էին այս ամեն ինչին գնացել եւ հույսով եմ, որ այսօրվա նիստը մենք կհաջողենք եւ այսպես համայնքը երեխաների համար խորագրով միջոցառումը մեկնարկը համարենք տրված։ Ես հաջողություն եմ մաղթում, շնորհավորում եմ բոլոր երեխաներին եւ ցանկանում բոլորիդ առողջություն եւ ամենակարևորը խաղաղություն։ Շնորհակալություն, Տիկին Հովհաննիսյան։ Նիստի օրակարգի նախագծում ընդգրկված է 11 հարց, առաջարկում եմ հաստատել օրակարգի նախագիծը։ Եկեք գրանցվենք։ Շնորհակալություն, գրանցվել է այս պահին, եթե ես կարծում եմ բոլորը բարձրացրեցին, չէ, իրենց ձեռքերը 64 աշակերտ եւ 1 քաղաքապետ, այսինքն 65 ավականու անդամ, օրակարգը
նախագիծը ընդունված է, միաձայն եւ անցնենք օրակարգի երկրորդ հարցին։ Համենք երեխաների համար խորագրով 0106-2021 թվականի նիստի ժամանակավոր հաշվիչ հանձնաժողովի կազմը հաստատելու մասին։ Սիրելի աշակերտներ, մի փոքր ասեմ սա ինչի համար է, քանի որ դուք տեսնում եք ձեր առջև դրված այս սարքերը, ավականու անդամները մեր նիստերի ժամանակ քվեարկում են իրենց քարտերով եւ արդեն թվային տարբերակով։ Սա արվել է, եթե չեմ սխալվում, 2019 թվականից իմ նախաձեռնությամբ, որովհետև մինչև այդ երկար տարիներ, տասնամյակներ ուղղակի ձեռքով էին քվեարկում ավականու անդամները։ Առաջինը դա նախ անհարմար էր, երկրորդը հստակ անազգաններով եւ այլն չէր երևում։ Հիմա թվային էկրանների վրա դուք կարող եք տեսնել ով է քվեարկել կողմ, ով է քվեարկել դեմ, ձեռնպա եւ այլն։ Բայց քանի որ այսօր այդ քարտային համակարգը հնարավոր չէ իրականացնելը այս նիստի համար, մենք կանցնենք հին տարբերակի, մենք կքվեարկենք ձեռքով, իսկ ձեռքով քվեարկելու համար մենք պետք է ունենանք հաշվիչ հանձնաժողով, որը կհաստատի քանի հոգի է, քանի ավականու անդամ է քվեարկել կողմ, քանիսը դեմ, քանիսը ձեռնպա։ Եվ դրա համար մենք օրակարգի երկրորդ հարցով կընտրենք այդ հանձնաժողովի կազմը։ Հարգելի աշակերտներ, համենք երեխաների համար խորագրով 0106-2021 թվականի նիստի ժամանակավոր հաշվիչ հանձնաժողովի կազմը հաստատելու համար առաջարկվել են հետևյալ թեկնածուները։ Աննա Շարոյան, Երևանի թիվ 99 միջնակարգ դպրոցի աշակերտուհի, Անգելինա Ծերունյան, Երևանի Մուրացյանի անվան համար 18 հիմնական դպրոցի աշակերտուհի եւ Մարգո Մանուկյան, Երևանի Ջորջ Դունայանցի անվան թիվ 154 հիմնական դպրոցի աշակերտուհի։ Առաջարկում եմ հաստատել ժամանակավոր հաշվիչ հանձնաժողովի կազմը, խնդրեմ գրանցվել։ Բոլորը գրանցվել են, գնացվել է ավականու 65 անդամ, քվեարկենք ով է կողմ, շնորհակալություն, ով է դեմ, շնորհակալություն եւ ձեռնպա, շատ շնորհակալ եմ, միաձայն, ուստի Աննա Շարոյան, Անգելինա Ծերունյան եւ Մարգո Մանուկյան, դուք կլինեք մեր հանձնաժողովի անդամները եւ կներկայացնեք ինձ մեր քվեարկության արդյունքները։ Անցնենք օրակարգի երրորդ հարցին։ Հեծանի վայելու համար քաղաքը առավել հարմար դարձնելու մասին։ Զեկուցող Երևանի Վարդգես Պետրոսյանի անվան թիվ 51 հիմնական դպրոցի աշակերտ Նարեկ Օրձյան։ Պարոն Օրձյան, համեցեք։ Բարև ձեզ, ես Նարեկ Օրձյանն եմ, 14 տարեկան, 51 դպրոցից։ Իմ հետ բերել եմ մի հատ նախագիծ, որ առողջ ապրելակերպի մասին է։ Ավելի շուտ եթե հաստատեք, լիքը մարդ Երևանում կսկսի առողջ ապրել։ Պարոն քաղաքապետ, հարգելի ավականի, ես շատ եմ սիրում հեծանի վարել, բայց Երևանում հեծանի վարելը շատ անհարմար է ու վտանգավոր։ Ես ապրում եմ Ծառավախվյուր փողոցում, ուզում եմ հեծանիվ օգտագործել որպես փոխադրամիջոց, բայց մեր տանից մինչև կենտրոն հասնելու համար ինձ պետք է վարել հեծանիվը մեքենաների համար նախատեսված փողոցներով մեքենաներին զուգահեռ։ Երկրորդ տարբերակը, որ եթե օրինակ ես տրանսպորտ նստեմ, գնամ կենտրոնում վարձակալեմ հեծանիվ, ես ունեմ երկու տարբերակ, կամ պետք է քշեմ մայթերին, կամ պետք է քշեմ այգիներում, որտեղ կան շատ մարդիկ, եւ նրանք ինձ են խանգարում, ես էլ նրանց։ Հիմա ով է մեղավոր։ Չգիտեմ։ Ես Երևանում գիտեմ մենակ մի փողոց, դա Կողբացի փողոցն է, որտեղ կա հեծանվուղի, բայց այնտեղ ես չեմ տեսել ոչ մի հեծանվորդ ու հասկանում թե ինչի, որովհետև այնտեղ հեծանվուղին սկսում է ինչ-որ անհայտ տեղից եւ վերջան փողոցի վերջում, եւ հեծանվորդը չգիտի որտեղից սկսի իր ճանապարհը եւ որտեղ ավարտի։ Իմ առաջարկը հետեւյալն է. Աբովյան փողոցում կահավորել հեծանվուղի,
որը կանանցնանա մեքենաների ճանապարհից եւ ավելի կապահովի հեծանվորդի առողջությունը։ Եվ ինչու է Աբովյան փողոց, որովհետեւ Աբովյան փողոցից է ճյուղավորվում փոքր կենտրոնի հիմնական փողոցները։ Ու եթե հիմա կահավորվի Աբովյան փողոցում, հետագայում ավելի հեշտ կլինի կահավորել մնացած փողոցներում փոքր կենտրոնի։ Շնորհակալություն։ Տեղավորվեցիք 1 րոպե 30 վայրկյանում, ես միացրել էի, առավելագույնը ունենք 3 րոպե, շատ շնորհակալ եմ դրա համար։ Ես այսպես անեմ, հիմա մեզ մոտ հարցերի, գրանցման պահն է, խնդրում եմ կարող ենք առանց գրանցվելու հարցին, ուղղակի ով ուզում է հարց տալ զեկուցողին, ինքը ձեռք բարձրացնի եւ հարց տա։ Համեցեք։ Համեցեք։ Ես ցանկանում եմ քեզ մի հարց ուղղել, ինչ լուծում ես տեսնում, ինչպես մեր փողոցներում, բավական Երևանի փողոցները բավականին բանուկ են, եւ ոչ բոլոր փողոցներում հնարավոր կլինի հեծանվուղիներ հատկացնել հեծանվորդների համար։ Ինչ լուծում ես տեսնում, եթե միայն Աբովյան փողոցում պետք է լինի, իսկ մյուս փողոցները։ Չէ, հիմա Աբովյանից եթե կահավորեն, հետո ապագայում արդեն ավելի հեշտ կլինի կահավորել փոքր կենտրոնում, արդեն կունենանք փոքր կենտրոնում հեծանվուղի։ Այն մնացածի մասին հիմա չեմ կարող ասել, որովհետև այդ մի քիչ դժվար է կենտրոնից բացի։ Այլ հարց։ Համեցեք։ Արժի հաշվի առնել, որ Երևանը նախատեսված չի եղել այսքան բնակչի համար եւ փողոցներում խցանումները շատ են, տրաֆիկը շատ մեծ է եւ փողոցների հիմնական մասը արդեն օգտագործված են եւ ամեն մի սանտիմետրը հաշվի է պետք առնել եւ sense թե հենց մարդիկ քայլում են այն հատվածներով, որոնք sense նեղ են եւ ինչ ես կարծում հեծանիվները ոնց է կարելի հեծանիվներին այդ հատվածներում հատուկ տեղ հատկացնել։ Ես նշեցի, որ առանձնացված հեծանվուղի պետք է լինի, բայց հեծանվուղի համար հատկացնել տեղը շատ բարդ է, քանի որ փողոցների մեծ մասը օգտագործված է։ Չէ, Աբովյանը միակողմանի փողոց է 3 գծով, այսինքն կարելի է մի գիծը կիսել ու դարձնել հեծանվուղի։ Շնորհակալություն։ Սիրելի երեխաներ, խնդրում եմ հարց տալուց առաջ ներկայացեք, որ նաև եւ դահլիճում գտնվողները եւ մեզ ուղիղ եթերով դիտողները իմանան ով է հարց տվողը, որ դպրոցից է, զեկուցողին դե գիտեն, արդեն ինքը ներկայացել է։ Համեցեք։ Ես Արթուր Մարտիրոսյանն եմ, 69 դպրոցից։ Հարցս այսպեսին է, եթե 3 ուղիանի է փողոցը, եթե մեկը կիսում ենք, ավելի է ծանրաբեռնվում փողոցը։ Ինչպես եք լուծումները տեսնում այդ հարցում։ Դե մեկը մարդիկ նույն ուղղությամբ են, չէ՞ գնում, ինձ թվում է խցանում չի լինի, որովհետև կիսատ են կիսում, այսինքն ամբողջ ճանապարհը չենք տալիս հեծանվուղուն։ Այսինքն կիսում ենք ճանապարհը կեսը մեքենաների համար, իսկ մի գիծն էլ մնում է էլի մեքենաների համար։ Իսկ եթե ոչ միայն այդ փողոցը, կային նաև երկկողմանի փողոցներ եւ այսպիսի հարց կա, որ փողոցների մայթերի վրա են կանգնեցնում մեքենաները։ Դե դա սխալ է, որովհետեւ պետք չի մեքենան կանգնեցել մայթի վրա։ Դե նախ առաջին որ մենք այդ ամեն ինչը լուծենք, ես առաջարկում եի որպես այդպեսին թեթևացնենք քաղաքի մեքենաների շարժը։ Այսինքն մետրոպոլիտեն օրինակ։ Մետրոպոլիտենը շատ թեթևացնում է։ 1980 տեսեք, հիմա ձեր հարց ու պատասխանը վերածվել է երկխոսության, դա այդպես չի արվում։ Ուրեմն տարվում է հարցը, ընդհանուր եմ ասում, հա, գալիս է պատասխանը։ Պատասխանից հետո ունեք արձագանքելու իրավունք։ Եվ երբ որ արձագանքից հետո նույնպես զեկուցողը կարող է մի փոքրիկ արձագանք անել։ Այս ֆորմատով ենք աշխատում, որովհետեւ ավելի ճիշտ լինի եւ մտքերը հավաքեք, փորձեք ձեր ամբողջական միտքը ասել հենց այդ ձեզ տրված ժամանակում։ Այսինքն գիտեք, որ դուք ունեք մեկ հարցի հնարավորություն եւ մեկ արձագանքի հնարավորություն։ Փորձեք հարցը այնպես տալ, որ ինքը ընդգրկի ձեր ամբողջ միտքը, որպեսզի նաեւ պատասխանողը պատասխանի ճիշտ հասկանա ձեր հարցը եւ արդեն արձագանքեք ըստ պատասխանի։
Ես հիմա ձեր հարցը սպառված էր թե ոչ, չէ, ոնց որ դուք հիմա որպես արձագանք առաջարկը ձեր արեք։ Ես առաջարկում էի ճանապարհները թեթևացնել մետրոպոլիտենի օրինակ օգնությամբ կամ ճանապարհների լայնությամբ, նաև որ մեքենաները չտեղակայվեին փողոցների վրա, ավտոկայանատեղիներ բացվեին, թեկուզ բազմահարկ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հիմա տեսեք, ես ֆորմատը այսպես կարող ենք անել, ձեր բոլոր հարցերը լսենք, հետո նաև կպատասխանի զեկուցողը եւ կարող ենք վերջում մեկնաբանել, կարող ենք ընդհանուր սկզբից, այսինքն ձեր ասացի ժամանակ ձեր հարցից հետո մեկնաբանություններ տալ։ Երևի այդպես անենք, որովհետեւ կարող է հարցերը շատ լինեն, արդեն կմոռանանք ինչի մասն էր խոսքը։ Եկեք ես հերթով գամ, հա, մեկնաբանեմ մի քանի հարց եւ մի քանի պատասխան։ Նախ ուզում եմ ասել, որ առաջարկը շատ լավն է, այն առումով, որ այո, անհրաժեշտ են Երևան քաղաքում հեծանվուղիներ, որպեսզի երթևեկությունը հեծանվորդի լինի անվտանգ։ Մեզ մոտ խնդիրը ի՞նչն է։ Կարող է իրավունք ունի։ Եթե դուք ուսումնասիրեք երթևեկության կանոնները, կտեսնեք, որ հեծանվորդը ոչ մի դեպքում շատ ճիշտ նշեցիք, իրավունք չունի թե այգիում, թե մայթերով քշելու, հա, վարելու իր հեծանիվը։ Միայն եւ միայն իրավունք ունի փողոցով։ Բայց մեզ մոտ խնդիրը այն է, որ շատ տարբեր երկրներում, շատ քաղաքներում կարող է անգամ չլինի առանձնացված հեծանվուղի, բայց հեծանվորդները այդտեղ վարում են իրենց հեծանիվը, որովհետև վարորդները, մեքենաների վարորդները ուշադիր են եւ հետեւում են կանոններին, եւ հեծանվորդը որպես մեկ միավոր է հանդիսանում այդ ընդհանուր փողոցի շարժման։ Այստեղ մեզ մոտ Երևանում խնդիրը այն է, որ վարորդները հեծանվորդին չեն ընկալում որպես մեկ միավոր։ Բայց շատ այստեղ հետաքրքիր փաստ է, տեսեք, նույն մարդն է, մի մարդը նստած է մեքենայի ղեկին եւ մեկ մարդը նստած է հեծանիվի վրա։ Նույն մարդն է, նույն կյանքն է, նույն գինը ունի եւ նույն իրավունքները ունեն։ Բայց չգիտես ինչի, մեզ մոտ այն մարդը, որ նստած է մեքենայի մեջ, իրեն ավելի վեր է դասում այն մարդուց, որը այդ պահին հեծանիվ է վարում։ Շատ տարօրինակ է ինձ համար առնվազն, որովհետև ես էլ եմ հեծանվորդ, ես էլ եմ հեծանիվ վարում, ես տղայիս հետ հաճախ հենց փողոցներով, որովհետև մայթերով իրավունք չունենք, վարում ենք եւ այո, շատ վտանգավոր է։ Իսկապես վտանգավոր է, որովհետև նորից եմ ասում, մեքենաների վարորդները չեն ընկալում քեզ որպես հավասար միավոր ընդհանուր երթևեկության։ Սա առաջին սխալն է, որը արվում է։ Այսինքն բնականաբար ամենալավ այսօր եվրոպական կահավորված քաղաքներում հեծանվուղիները, որ կահավորված են, բոլոր փողոցներում անհնար է ստանալ առանձին հեծանվուղի, դա բացառվում է։ Բայց այն փողոցներում, որտեղ չկա այդ հեծանվուղին, նույնպես հեծանիվ կա, նույնպես վարում են հեծանիվ եւ անվտանգ, որովհետեւ իրենց ընկալում են որպես հավասար միավոր։ Սա առաջին խնդիրն է, որ մենք ունենք Երևանում, այսինքն ընկալման հարցն է։ Հիմա անցնենք երկրորդ հարցին, կահավորման։ Կահավորման ժամանակ առաջարկում եք օրինակ Աբովյան փողոցը։ Հետարքիր առաջարկ է, որովհետև միակողմանի եւ ավելի հեշտ է կազմակերպել դա։ Բնականաբար մոռացանք, հա, մայթերը հարցընչեց, չէ՞, բա ոնց պետք է մարդիկ այդպես էլ տեղ չունեն քայլելու, մարդկանց չենք կպնում, մարդիկ իրենց մայթերով քայլում են, խնդիր չունենք այստեղ։ Այսինքն մենք պետք է փողոցից դա վերցնենք, կտրենք այսպես ասած շարժման այդ լայնությունից։ Ինչ կարելի է անել։ Լուծումները մի քանիսն են, հա։ Նախ առաջին լուծումը ամենահեշտ եւ տրիվիալ, բայց բարդ իր լոգիստիկայով, այսինքն դրա լուծումը նաեւ այլ լուծումներ պետք է պահանջի։ Օրինակ, Աբովյան փողոցը վերցնենք։ Աբովյան փողոցը վերևից որ իջնում եք, եթե քիհիշեք աջ կողմից մեզ մոտ մեքենաներ են, չէ՞, կայանած։ Այսինքն լուծում համար 1 աջ կողմից ամբողջ Աբովյան փողոցի վրա կամ առնվազն սկսված Մոսկովյանից, այդ կտորից ներքև մենք կարող ենք արգելել ավտոմեքենաների կայանումը աջ կողմում։ Այդտեղ մենք կունենանք մոտ 2.5 մետր արդեն ազատ տարածք, որտեղ եւ կլինի մեր հեծանվուղին։ Բայց եկեք պատկերացնենք երկարությունը Աբովյան փողոցի, եկեք պատկերացնենք քանի մեքենա է այնտեղ կայանում եւ այնտեղ կան տարբեր մարդիկ, ովքեր ապրում են այդ տարածքում, մարդիկ, ովքեր օգտվում են այդ տարբեր խանութներից, հա, տարբեր, չգիտեմ, ռեստորաններից, որոնք Աբովյան փողոցի վրա են եւ գալիս կայանում են։ Այսինքն այստեղ խնդիրը երկկողմանի կարող է լինել եւ բնակիչների նեղություն կտանք եւ կտանք այն բիզնեսների նեղություն, այսինքն ռեստորաններ, սրճարաններ,
մի քիչ են կողմ նաև գրադարան, եթե մարդ կա, որ կրում է գրադարան, չգիտեմ, համենայն դեպս այստեղ խնդիր ունենք մեծ, որ այս մեքենաների մեծ քանակը մենք որ հանեցինք այդտեղ, պետք է առաջարկ անենք իրենց, թե որտեղ են կանգնելու։ Դուք չգիտեմ քիհիշեք թե չէ, բայց մենք շատ հետարքիր լուծում տվեցինք, լուծում չտվեցինք, այլ շուտ գործողություն արեցինք, լուծումը չտրված, բայց գործողություն արեցինք, մենք Շահումյան հրապարակը, այստեղ որ մի քիչ են կողմ է գտնում, եւ նաեւ Հանրապետության հրապարակը ազատեցինք ավտոմեքենաներից, այսինքն ավականին որոշում կայացրեց, որ այդտեղ չեն կայանելու մեքենաներ եւ շատ մեծ աղմուկ բարձրացավ այն մարդկանց կողմից, ովքեր կայանում էին այնտեղ մեքենաները։ Այսինքն մեծ դիմադրություններ, մեծ գրիֆ սոցցանցերում, ինտերվյուներում, հեռուստաընկերություններում եւ ընդհանրապես խոսքը Շահումյան հրապարակի մասին էր։ Մենք իհարկե հաղթեցինք այդ գրիվը, կարելի ասել, որովհետեւ մենք միջև վերջ գնացինք եւ ազատեցինք եւ այդ մեքենաները ի վերջո ինչ որ միտեղ գտան իրենց տեղը։ Ինչ որ միտեղ գտան, ինչ որ մի ձև այդ հարցը լուծվեց։ Նույնը Հանրապետության հրապարակում ցավով ուզում եմ նշել, որ վերջի այս մի քանի ամիսների ընթացքում նորից այդ երկու տարածքը նորից սկսել են կայանել ավտոմեքենաները, դա էլ արդեն մեր ոստիկանության խնդիրն է, որ ոստիկանությունը ուշադիր չի կամ չգիտեմ, ռեսուրսը չի հերիքում, որպեսզի կարողանա պահել այդ տարածքը։ Սա նույնպես եւս մի խնդիր է, որը կարող եմ ձեզ ասել ընթացքում առաջանում է, որովհետև մեր ոստիկանությունը, այսինքն ճանապարհային ոստիկանության ռեսուրսը Երևան քաղաքում չի հերիքում Երևան քաղաքի բնակիչների, փողոցների քանակի եւ ավտոմեքենաների քանակի հետ այդ հարաբերությանը։ Այսինքն ռեսուրսը եւ այդ քանակը իրար հետ սխալ հարաբերությամբ է, ռեսուրսը շատ ավելի փոքր է։ Այստեղ լակա լուծում տարբեր պետություններում եւ տարբեր քաղաքներում, որ այդ հարցերով, հա, մարդը սխալ տեղով մայթ անցավ, կներեք փողոցն անցավ, մարդը սխալ վայրում չարգելված վայրում աղբ նետեց, սխալ տեղում կանեց, դրանով զբաղվում է մունիցիպալ ոստիկանությունը, այսինքն կա կրիմինալ ոստիկանություն, իսկական ոստիկանություն, որը զբաղվում է հանցագործություններով եւ այլն, եւ կա մունիցիպալ ոստիկանություն, որը զբաղվում է հենց քաղաքային տնտեսության ճիշտ աշխատանքով, այսինքն որ սխալ տեղ չկանեն Սխալ տեղ աղբ չգցեն եւ այլն, շին աղբ չգցեն, մյուսը։ Այս դեպքում օրինակ քաղաքը կարողանում է այդ հարցերը լուծել։ Մենք լրջագույն խնդիր ունենք, որ Երևան քաղաքը, Երևանի քաղաքապետը եւ նաեւ ստորաբաժանումները չեն կարողանում ինքնուրույն այս հարցերով զբաղվել։ Մենք եթե տեսնում ենք միտեղ մի սխալ բան, մենք ստիպված ենք դիմել ոստիկանությանը, ոչ թե հանձնարարել ոստիկանությունը, որը մերը լինի, մեր ենթակայության, այլ դիմել ոստիկանությանը եւ ոստիկանությունը նոր կսկսի գործողություններ անել իրենց քաղաքականությունից ելնելով։ Իրենք կարող են միտեղ գտնեն ճիշտ է, միտեղ գտնեն սխալ է, այստեղ կան տարաձայնություններ եւ սա ըստ իս այսօր մեզ մոտ Երևանում նաեւ խնդիրներից մեկն է։ Ես ձեզ ավելի մեծ ու գլոբալ եմ ամեն ինչը բացատրում, որ դուք պատկերացնեք քաղաքային իշխանությունը ինչպես է աշխատում եւ համակարգը ինչպես է աշխատում։ Հիմա հետ գանք մեր խնդրին։ Աբովյան փողոց Աչից կայանած ավտոմեքենաներ։ Ես ասացի լուծում համար մեկը, հա, մենք հանում ենք մեքենաները եւ անում ենք հեծանուղին։ Սա ամենատրիվիալ եւ պարզն է, ընդհանրապես պետք է 1 օր ոստիկանության միջոցով, հա, դա դեղինգից է մի հատ գծվում ընդհանուր Աբովյանի այդ հատվածից եւ մյուս ներկով այլ ենթադրենք կարմիր գույնի կամ մի այլ գույնի, որը տարբերվի թեկուզ եւ կարմիր գծերից գծվում է այդ հեծանու տեսքը, այսինքն իր լայնությամբ եւ վերջ։ Մյուս օրվանից ասում ենք հեծանվորդին կարող եք այդտեղ երթևեկել։ Բայց արդյոք կարողանա ոստիկանությունը պահել այդ ամեն ինչը, որովհետև Շահումյան հրապարակի օրինակի վրա մենք տեսնում ենք, որ խնդիր ունենք։ B. Որտեղ ենք տեղավորելու այդ մեքենաները եւ C. Այլ շուտ եթե անգլերենով ասի, բայց ABG այդ դեպքում հայերենով եւ G. Ինչ ենք պատասխանելու օրինակ այն բիզնեսներին, հա, այն տնտեսվարողներին, որոնք տուժում են, որովհետև եթե չկա պարկինգ, գիտեք հիմա տնտեսվարողը տնտեսության ընդհանրապես քաղաքային տնտեսության ամենակարևոր էլեմենտներից մեկը դա պարկինգն է, այսինքն յուրաքանչյուր խանութ, ռեստորան, սրճարան, չգիտեմ, ինչ որ ծառայություն մատուցող մի վայր
աշխատում է լավ, երբ ունի առնվազն ինչ որ մի ավտոմեքենայի կայանալու տեղ իր դիմացը։ Դրա վառօրինակներից մեկը քիհիշեք որն է, որ օրինակ շատ ծաղկող մի բիզնես այնուհետև խնդիրներ ունեցավ, երբ որ պարկինգը արգելեցին։ Դուք փոքրիկ եք չեք հիշի, բայց մեծերը կարող են հիշել, դա Brabant Service-ն էր, որ Սայետնովայի վրա հենց սկզբից բավականին լավ աշխուժ զարգանում էր, երբ որ արգելվեց այդտեղ պարկինգը, ճիշտ ասած դա շատ վաղուց է եղել, դրդապատճառները չգիտեմ ինչու է արգելվել, տարբեր բաներ են պատմում, հա որ դա արվել է հատուկ կամ ոչ հատուկ, բայց փաստը այն է, փաստը հետևյալն է, երբ արգելվեց այդ ավտոկայանատեղին, այդ ընդհանուր բիզնեսը բավականին լուրջ անկում ունեցավ, փակվեցին, գնացին, չգիտեմ, մի խոսքով։ Ես հենց շատ մի քիչ ավելի մանրամասն բացատրեմ։ Սա առաջին տարբերակն է, երկրորդ տարբերակը ինչ կարող ենք անել։ Ենթադրենք պարկինգը թողնում ենք տեղում։ Հասկանալը, որ դժվար է այդ հարցը լուծելը, եւ ինչպես առաջարկվեց, ասեց եկեք օրինակ ավտոկայանատեղիներ, հա, կառուցենք։ Եկեք, որտեղ։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ Երևանի կենտրոնում այլևս տեղ չի մնացել ավտոկայանատեղ կառուցելու։ Կան մի քանի ազատ հողատարածքներ, որոնց գինը մի քանի միլիոն դոլարին համարժեք դրամ է, այսինքն եւ սեփականաշնորհված է, այսինքն պատկանում են ինչ որ մի մասնավոր մարդու եւ բնականաբար այդ մարդը պատրաստ է իհարկե զիջել իր հողը քաղաքին, բայց կլորիկ գումարով։ Այդ գումարը քաղաքը վստահեցնում եմ ձեզ չունի։ Այսինքն կան շարունակ շատ լավ տեղեր կան, որ կարող է լինել պարկինգ, չգիտեմ, կինո Մոսկվայի կողքը մի տարածք կա, որտեղ անդադ տենց մտածում են ինչ պետք է կառուցեն, ոնց եւ այլն, մեր ճարտարապետներն են, որ դիմումներ են լինում։ Այդ մարդը, եթե չեմ սխալվում, 7-8 միլիոն դոլարով վաճառում է իր հողատարածքը։ Ես մոտավորապես լսել եմ այսպիսի մի բան, չգիտեմ ճիշտ ասած, կարող է մի քիչ էս կողմ, կարող է մի քիչ այն կողմ, բայց բնականաբար մենք չենք կարող, չէ՞, տարածքը գնել, այսինքն քաղաքը այդքան գումար չունի, որ գնի եւ այդտեղ պարկինգ կառուցի։ Դա հələ գնեց մի բան, հələ կառուցումներ գումար կնստի, պատկերացնում եք ինչ գումար է դա։ Երբ ունենք բազմաթիվ այլ խնդիրներ։ Մի օրինակ էլ կարող եմ բերել։ Մենք ունենք Հյուսիսային պողոտայի տակը, եթե քիհիշեք, ավտոկայանատեղի համար հատուկ նախատեսված։ Բայց չգիտես ինչու որոշում կայացվեց, որ դրա առաջին հարկը մի մեծ տարած պետք է վերածվի մոլի։ Ինձ համար դա շատ տարօրինակ որոշում էր, որովհետև դա օրինակ առանցքային եւ լավ տեղ կարող է լինել հենց ստորգետնյա ավտոկայանատեղի համար։ Ճիշտ է, այնտեղ հիմա մի հատված կա, որ դեռ ստորգետնյա որպես ավտոկայանատեղի աշխատում է, բայց բավականին մեծ հատված էլ վերածվեց առևտրային կենտրոնի, որը մեզ համար քաղաքի համար շատ թանկ տեղ է որպես ավտոկայանատեղի։ Մենք ունենք ավտոկայանատեղի, գիտեք դուք երևի այդ օպերայի ազատության հրապարակի հենց տակը։ Իմիջիալոց ուզում եմ ձեզ տեղեկացնեմ եւ իմացեք, որ դա քաղաքին է պատկանում։ Դա ինչ-որ մի մասնավորինը չէ։ Դա քաղաքին է պատկանում, հենց Երևանի քաղաքապետարանն է, դրա 100% բաժնետերը եւ այդտեղ մենք իմիջիալոց տեղադրում ենք, երբ պարոն Սարգսյան արդեն վերջացրել ենք տեղադրումը, արդեն գործարկել ենք, թե դեռ ոչ։ Արդեն գործարկել ենք, վերջապես 2 տարի անց ստացվեց, որովհետև այդ համակարգը ինչ որ անընդհատ խնդիրներ էր տալիս, չէր կայանում տենդերը, մյուսը եւ այլն։ Բայց հիմա արդեն ավտոմատ երբևիցե դուք իջել եք, մարդկա որ իջել է տեսել, այնտեղ ինչ որ մարդեր նստած չէ, անցկացվի։ Հիմա լրիվ ավտոմատացված է լինելու եւ չի լինելու հնարավորություն այդ գումարները ինչ որ սխալ կերպով շրջանառել, այսինքն ավտոմատացված կերպով գնալու եք, բացվելու է, կամերան ֆիքսելու է ձեր համարը, մտնելու եք ներս, ինչ որ ժամանակ անց տերմինալի վրա վճարելու եք, այս վճարը միանգամից ֆիքսելու է մյուս կամերան, որը այդ ձեր համարով ձեզ բաց է թողնելու այդտեղ։ Եթե վճարած չլինի, չի բացվելու եւ բաց չի թողնելու ձեզ, այսինքն մնալու եք այդտեղ։ Սա ընդհանուր sense հերթով գալիս ենք։ Հիմա իրացի ավտոկայանի տեղ այդ տեղը չեն կարող ունենալ կամ ունենք։ Իմիջիալոց նաեւ ունենք։ Ես ձեզ ասեմ, որ Հյուսիսային պողոտայի տակ հիմա կա այս պայն ավտոկայանատեղի, որը կիսա դատարկ է կամ լրիվ դատարկ է։ Ես բազմիցս այդտեղ մտել եմ, հատուկ անգամ մենք գնացինք եւ ռեպորտաժ արեցինք, ասելով մեր քաղաքացիներին, որ հարգելիներս, մենք Հյուսիսային պողոտայի տակ այլևս ունենք բավականին մեծ ավտոկայանատեղի, պարկինգ։ Բայց այդտեղ միշտ մի մասը
Ոչինչ, այն առաջին մասը, երկրորդ մասը միշտ դատարկ է։ 1 ժամը չեմ ասի, որ էժան է, 400 դրամ է, բայց մյուս կողմից համատած այլ քաղաքների հետ բավականին էժան է։ Այլ քաղաքների կենտրոնում կանելու համար շատ ավելի մեծ գումար պետք է վճարես, քան մեր մոտ եթե 1 ժամվա համար 400 դրամ վճարես, եւ բնականաբար բոլորը նախընտրում են վերևը կանեն, խանգարելով հետիոտնին, խանգարելով մնացած մեքենաներին, խանգարելով հեծանվորդներին, խանգարելով բոլորին բացի ինքը իրենից։ Միայն իրեն չի խանգարում, մենակ այդ կայանող մարդու համար է հարմար։ Ամբողջ աշխարհին անհարմար է իր կայանածը։ Եվ գնում է, այստեղ նորից իր գործը պետք է աներ ճանապարհային ոստիկանությունը, բայց ցավոք սրտի նորից եմ ասում, ռեսուրսները չեն հերիքում, դա էլ մի այլ խնդիր է։ Շատ դրա մասին չկրկնեմ։ Ամեն դեպս մեր գործընկերները փորձում են անել ամեն ինչ, որպեսզի այդ սիտուացիան ուղղեն, ամեն դեպս ունենք այն ինչ ունենք։ Հիմա հետ գալով լուծմանը, որպես ես ձեզ լուծումներն եմ ասում, տեղեկացնում եմ տարբեր խնդիրների, նաև լուծումների մասին։ Լուծումը կարող է հետևյալ լինել, ինքը բավականին հետաքրքիր կարող է հնչել։ Մեր շարքը մեքենաների բավականին լայն է։ Մենք կարող ենք այսինքն պատկերացրեք, այդտեղ մենք Աբովյանը ուրիշնում ենք, 2 շարքով ենք, չէ՞ իշնում, եւ երրորդ շարքը կայանած է։ Իրականում մենք կարող ենք մի փոքր այդ շարքերը նեղացնել, բայց այն պայմանով, որ այլևս էլ ոչ մեկ մի քիչ էս կողմ են կողմ չի կայանելու, մի քիչ, այսինքն այս աջ կողմի կայանացները պետք է հստակ շատ ուղիղ եւ լավ գծով կայանեն, ոչ թե ոնց ուզի sense մի փոքր, հա, թե կանգնի կամ այսպես լրիվ ուղիղ պետք է կայանեն, շատ ճիշտ ձևով կայանած լինեն եւ մնացած շարքը մի փոքր ամեն մի շարքը նեղացնելով ստանանք հեծանուղի։ Ճիշտ է, այդ հեծանուղին չի լինի շատ լայն, բայց կբավարարի։ Պարոն Անտոնյանը մեր ավականու անդամ եւ այդ գծով էքսպերտ է, նաև եթե չեմ սխալվում, մենք Կիրակի օրը չէ ունեցել ենք հեծանվազք, ես ցավոք սրտի չկարողացա մասնակցել։ Համենայն դեպս ես կարծում եմ, պարոն Անտոնյան, մեզ քերիքի չէ, եթե մենք մի փոքր դուք ուսումնասիրած կլինեք կոնկրետ Աբովյանը, եթե մի փոքր նեղացնենք, մի քիչ ամեն մի գիծը, մենք կարողանանք ինչ որ մի հատված ստանալ հեծանիվների համար, այդպես է թե ոչ։ Նախ ձեր թույլտվությամբ, պարոն քաղաքապետ, ուզում եմ ողջունել իմ պատանի գործընկերներին եւ այս նախագիծը վկայում է այն փաստը, որ եթե մենք չհասցնենք այս ամենը իրականացնել, գոնե հաստատ իրականացնողներ կլինեն։ Շնորհակալություն այս նախագծի համար։ Այո, պարոն քաղաքապետ, դուք շատ ճիշտ մեկնաբանեցիք, այստեղ մեկ լուծում կա, որպեսզի հեծանվորդն ու այլ տրանսպորտային միջոցները իրար չխանգարեն իրենց երթևեկության ընթացքում, ապա այդ ճանապարհները պետք է որոշակի ձևով առանձնացված լինեն եւ փորձը ցույց տվեց, որ գծանշված առանձնացումը ինքը որպես այդպիսին լուծում չի, որովհետև այո դուք ճիշտ նկատեցիք, շատ օրինազանց վարորդներ ունենք, ովքեր հենց այդ գիծը անտեսելով կարող են կայանել, ապա այստեղ լուծումը իմ գոլեգայի գործընկերոջը կառաջարկեն, որպեսզի լուծում առաջարկի այդ հեծանվային ճանապարհը ինչ որ մի կերպ առանձնացնել ընդհանուր երթուղուց, դա կլինի քաղաքային գեղեցիկ ծաղկամաններով կամ որևէ արգելապատնեշներով, մենք դրանով իսկ կարողանանք կանխել հեծանվորդի եւ այլ վարորդների հատումը, իսկ կայանած վարորդներին մենք ունենք, դուք էլի ճիշտ նշեցիք, պարոն քաղաքապետ, այլընտրանք կայանելու, դա օպերայի պարկինգն է եւ հյուսիսային պողոտայի, ընդամենը պետք է կամք եւ ցանկություն այս նախագիծը իրականացնելու։ Շնորհակալ եմ այս առաջարկի համար, իդեպ ձեզ հրավիրում եմ մեր աշխատանքային խմբում ընդգրկվելու եւ միասին այս նախագիծը իրականություն դարձնելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Անտոնյան։ Այլ հարցեր, երեխաներ, համեցեք։ Ես հիմնականում խնդիր կարող է խնդրում ներկայացեք։ Ես Տաթևն եմ 52 դպրոցից։ Հիմնականում խնդիր կարող է հանդիսանալ նաև մեքենաների շատ լինելը ու Չինաստանում մի ժամանակ, երբ որ կար վտանգ ժողովրդական քաղաքացիական պայթյունի, ընդունվեց ռազմավարություն, մեկ ընտանիք, մեկ երեխա ու հիմա հնարավոր կլինի նաև կանխել խցանումները եւ մեքենաների շատությունը, եթե յուրաքանչյուր ընտանիք ունենա մեկ մեքենա, այսինքն հնարավորության դեպքում
դեպքում ընդունվի ռազմավարություն, մեկ ընտանիք, մեկ մեքենա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դուք ունեք ձեր պատասխանը դրան։ Ես ունեմ նաև երկրորդ տարբերակը, որ դուք ասացիք, որ կարելի է կիսել մայթը։ Այսինքն մարդիկ էլի անցնեն իրենց մայթով, բայց միաժամանակ հեծանվողի լինի։ Այսինքն մենք փողոցին չկպնենք այդ ժամանակ։ Ես այդպեսի բան չեմ ասել, հակառակը ես ասել եմ մայթերին եկեք չկպնենք, որովհետև մայթերը առանց այն էլ մեզ մոտ նեղ են, եւ եթե մենք սկսենք մեր հետիոտնին նեղացնել, դա ավելի լուրջ խնդիր է, քան նեղացնենք մեր ավտոմեքենաների վարորդներին։ Ես կարծում եմ ավելի շատ վարորդներին պետք է նեղացնենք, քան հետիոտնին, որովհետև քաղաքը պետք է հետիոտնի համար լինի։ Մեր քաղաքը այսօր ավելի շատ ավտոմեքենայի համար է։ Մենք պետք է գանք այն կետին, որ քաղաքը լինի հետիոտնի համար, իսկ մարդկանց համար, ոչ թե մեքենաների համար։ Ձեր ասացի հետ կապված ուզում եմ ասեմ, այո, այդպիսի ծրագիր ուներ Չինաստանի Հանրապետությունը, բայց ուզում եմ նաև ձեզ տեղեկացնել, որ այս մի քանի օրվա մեջ, եթե չէ մի քանի օր առաջ արդեն որոշում է ընդունվել, որ ամեն ընտանիք կարող է ունենալ 3 երեխա։ Սա ի գիտություն, մինչև այդ միջանկել որոշում էր ընդունել, որ կարող է ունենալ արդեն 2 երեխա, եւ վերջնական լուծումը տվեցին, որ 3 երեխա, որովհետեւ արդեն խնդիրներ սկսեցին ունենալ, բնակչությունը սկսեց ծերանալ եւ նաեւ ուզում եմ տեղեկացնել, տեսեք, ես տեսնում եմ այստեղ դահլիճում ավելի շատ մեծամասնություն աղջիկներ են, բայց երբ որ մեկ ընտանիքին ասեցին, որ 1 երեխա կարող ես ունենալ, Չինաստանում սկսեցին այդ 1 երեխան նախընտրել, որ լինի տղա, եւ նաեւ դա էլ խնդիր առաջացրեց։ Համենայն դեպս իրենք հետ գնացին այդ լուծումից։ Ես ինչի եմ հիմա ձեզ այդ ասում, որ կարող է այդ մենք տանք, որ մեկ ընտանիքին մեկ մեքենա, հետո նորից դարձնենք դե լավ, 3 մեքենա։ Այսինքն մենք լուծումը պետք է հասկանանք, ես իմիջիալուց դեմ չեմ, ուզում եմ ձեզ ավելի հետաքրքիր բան ասեմ, Ճապոնիայում կա այսպիսի բան, եթե դու չունես առանձին ավտոկայանատեղի քո սեփականությունը որպես որտեղ պետք է կայանես քո մեքենան, դու իրավունք չունես գնելու մեքենա։ Այսինքն մեքենա գնելուց դու պարտավոր ես ունենալ հատուկ ավտոկայանատեղի քո բակում, քո շենքում եւ այլն։ Եթե չունես, իրավունք չունես ունենալու այդ ավտոմեքենան, ինձ դա ավելի է դուր գալի այդ տարբերակը։ Բայց այս ամեն ինչը, երբ որ դու մի բան արգելում ես, պետք է դրա ալտերնատիվ լուծումը առաջարկես։ Ես դրա մասն էլ 2 բառով ասեմ եւ քանի որ մի քիչ երկար տևեց այս հարցի քննարկումը, սա քանի մի քիչ ավելի ընդհանուր քաղաքային տնտեսության մասին որ խոսեցինք եւ ճանապարհային երթևեկության սա հետաքրքրում է եւ կարծում եմ եւ ձեզ եւ մեր ուղիղ եթերով մեր բնակիչներին, քաղաքացիներին, որոնք հետևում են մեզ, իրականում բանալին է ամեն ինչի մեջ, այսինքն քիչ մեքենա, որպեսի գա կենտրոն, քիչ մեքենա լինի քաղաքում, դրա բանալին շատ պարզ է եւ ամբողջ աշխարհում արդեն վաղուց դրան անցել են, դա public transport է, հանրային տրանսպորտ։ Մեր խնդիրը, ամբողջ խնդիրը գալիս է այդտեղից։ Հենց մենք ունենանք նորմալ գործող հանրային տրանսպորտ, այդ օրվանից սկսված մենք կարող ենք սկսել ձեր ասած սահմանափակումները իրականացնել։ Սահմանափակումները կարող են շատ լինել։ Սկսած նրանից, որ չի կարելի կայանել, այսինքն արգելում ես կայանելը, միտեղ վերջացած նրանից, որ դնում ես շատ թանկ գին ավտոմատ կերպով, շատ մարդիկ ուղղակի ի վիճակի չեն լինելու վճարել կամ չեն ուզենալու վճարել եւ չեն գալու ավտոմեքենայով կենտրոն։ Բայց այդ դեպքում դու ալտերնատիվ պետք է ունենաս եւ այդ մարդուն ասես մենք ձեզ համար ստեղծել ենք լավ հանրային տրանսպորտ, մեքենան թողեք ձեր տանը եւ հանրային տրանսպորտի միջոցով տանից եկեք աշխատանքի, գնացեք հյուր, աշխատանքից գնացեք տուն, այսինքն դու ապահովում ես մարդկանց նորմալ տրանսպորտ եւ առաջարկում իրենց, որ իրենց մեքենան օգտագործեն օրինակ շաբաթ-կիրակիները քաղաքից դուրս գնալու համար։ Սա ամենագլոբալ լուծումն է, որը պետք է տրվի։ Այսինքն բոլոր այս լուծումները այնուամենայնիվ կգան հանրային տրանսպորտ, նորմալ հանրային տրանսպորտի համակարգ ունենալուց հետո։ Այդ դեպքում մենք արդեն ավելի պինդ կլինենք մեր որոշումների մեջ եւ ավելի մեր արգումենտները ավելի ծանրակշիռ կլինեն, քան այն մարդկանց արգումենտը, որ ասի, բա ես ինչով գամ աշխատանքի, բա ես ոնց գնամ հասնեմ այստեղ, բա երեխաս ոնց գնա դպրոց։ Իսկ երբ որ մենք չունենք հանրային տրանսպորտ, այդ մարդուն մենք չենք կարող պատասխաններ տալ եւ ինքը ճիշտ է այս բանը։ Յուրաքանչյուր քաղաքացի, որը մեզ ասում է սա։ Սա ընդհանուր գլոբալ մասով։ Այլ հարցեր համեցեք։ Բարև ձեզ, ողջունում եմ բոլորին։ Գրիգորյան Արմինե 168 դպրոց։
Պարոն Օրբյան, ես կուզենայի ճիշտ հասկանալ, հեծանվուղիներ կառուցելով մենք նաև ավելացնում ենք հեծանիվների թիվը եւ ընդգրկում ենք հեծանիվը տրանսպորտային միջոցների տեսակների մեջ, հաշվի առնելով այն փաստը, որ տրանսպորտային շատ տեսակներ աղտոտում են բնությունը, շրջապատը, օդը, իսկ հեծանիվները չեն աղտոտում։ Շնորհակալություն։ Պետք է ընդունել հեծանիվը որպես սովորական փոխադրամիջոց, ինչպես մեքենան։ Բայց Երևանում դա տենց է, թե տենց չի։ Հարգելիներս, ես ասացի, որ ըստ օրենքների հեծանիվը դա նորմալ փոխադրամիջոց է, այսինքն դա կանոնակարգված է, այդտեղ ոչ մի նորություն չկա եւ հեծանվորդը նույն իրավունքները ունի, ինչ որ ավտոմեքենաները, բայց թղթի վրա։ Օրենքում թղթով այդպես է։ Իսկ թղթից դուրս այդպես է, ինչպես դուք տեսնում եք։ Ուղղակի անցնում են այդ հեծանվորդի վրա եւ գնում են առաջ։ Հիմա մեր խնդիրն է, որպեսզի մենք կարողանանք այն ինչ որ գրած է թղթի վրա, տպված է թղթի վրա, կարողանանք իմպլեմենտացիա անել, այսինքն բերել իրական կյանքում իրականացնել։ Այլ հարց։ Բարև ձեզ, ես Միրզոյան Միլենան եմ, Երևանի համար 108 դպրոցից, ուզում եմ ասել, եթե Աբովյանը դնենք մի կողմ, արդյոք Երևանի մյուս փողոցներում կան համապատասխան վայրեր, որոնք ասենք թեկուզ եւ կրճատելով հնարավորություն կա այդ ճանապարհները ստեղծելու։ Ես առաջարկեցի Երևանը, չէ, այսինքն միայն փոքր Երևանը, փոքր կենտրոնը, որտեղ ինձ թվում է հնարավորություն կա սարքելու, բայց մնացած Երևանի մասին չեմ կարող ասել, որովհետև դա մի քիչ դժվար է։ Բայց չէ, որ մենք խոսում ենք հենց առհասարակ Երևանի ու երեխաների պաշտպանության ու իրավունքների մասին, իսկ երեխաները այդ նշված տարածքից դուրս նույնպես ցանկանում են հեծանիվ վարել կամ օգտվել այդ իրավունքներից։ Չէ, նենց չի, որ հեծանվուղուց դուրս չի կարելի վարել, ուղղակի ավելի վտանգավոր է բոլորի համար, բայց հեծանվուղին հենց նրա համար է, որ ավելի ապահով լինի մարդկանց համար։ Դե դրա համար հարցս ուղղում եմ, արդյոք հնարավորություն կա այլ փողոցներում նույնպես հեծանիվների համար ուղիներ ստեղծելու համար։ Ձեր անունը ինչպես էր։ Միլենա։ Հա, Միլենա ջան, տեսեք, այո կա եւ ավելի շատ քան կենտրոնում, որովհետեւ կենտրոնում ավելի ծանրաբեռնված է, քան կենտրոնից դուրս եւ իմ ասած համակարգով, համակարգով, այսինքն մի փոքրացնելով ընդհանուր մեքենաների, հա, մեքենաների ամեն գծի համար նախատեսված տարածքը, եթե ամեն գիծը, եթե 3 գծանի փողոց ունենք, եթե ամեն գծից մենք, չգիտեմ, բան Անտոնյան ջան, մեզ քանի սանտիմետր է պետք, ամենակիչը, որովհետեւ հեծանուղի լինի, ամենակիչը, ամենաբարձր ստանդարտներով շուրջ 1.5 մետր է անհրաժեշտ անվտանգ երթևեկությունը կազմակերպելու համար, ձեր թույլտվությամբ հարցին անդրադառնալով, քանի որ մեր Երևան քաղաքը ինքը տարբեր ենթակառուցվածքներ ունի եւ տարբեր աշխարհագրական դիրքեր եւ յուրաքանչյուր փողոց առանձնահատուկ է, ապա ցանկացած փողոց պահանջում է առանձնահատուկ լուծում, այս պարագայում պարոն Օրձյանը ճիշտ է առաջարկել Աբովյան փողոցային առումով, Աբովյանը հանդիսանալով որպես ողնաշարային փողոց, ինքը հիմքը կարող է հանդիսանալ այլ փողոցներում, որպես ճառագայթներ, այլ փողոցներում հեծանվային ուղիներ ունենալու համար։ Այսինքն յուրաքանչյուր փողոց պետք է ունենա իր առանձնահատուկ մոտեցումը եւ համապատասխան լուծումը ենթակառուցվածքային։ Շնորհակալություն, 1.5 մետր։ Շնորհակալ եմ։ Ձեր հարցի պատասխանը այո, կարելի է եւ պետք է, բայց քանի որ բոլոր լուծումները պետք է, համենայնդեպս այս լուծումը մեր քաղաքում կարող է քայլ առ քայլ գնալ առաջ, կարելի է սկսել ավելի պարզից եւ ավելի հասկանալից եւ անցնել այլ տեղեր։ Աբովյան փողոցում շարժումը արագ չի, սա էլ է պետք հաշվի առնել։ Այնտեղ մեքենաները երթևեկում են ոչ շատ մեծ արագությամբ։ Այլ փողոցներում մեզ մոտ բավականին մեծ արագություն է զարգացնում, ցավոք սրտի, չնայած մենք ունենք 60 կմ/ժ սահմանափակում եւ ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ ունենք փողոցներ, որտեղ 80 կմ/ժ էր նախատեսվում, օրինակ Իսակը, Վարշակունյաց եւ այլն, եւ այդտեղ արդեն մենք իջացել ենք 60 կմ/ժ։ Այսինքն հիմա բոլոր փողոցները Երևանում 60 կմ/ժ արագության սահմանափակում ունեն։ Աբովյանը նույնպես այնտեղ այլ կարգավորում չկա, ըստ օրենքի 60 կմ/ժ է տրված, բայց այնտեղ ռեալ մի 40-ից 50 կմ/ժ արագության ենք գնում, այդտեղ ավելի հեշտ կլինի կազմակերպելը։
Եթե արձագանք ունեք, համեցեք։ Չէ, արձագանք չունեմ, շնորհակալություն հարցին անդրադառնալու ու սպառիչ պատասխան տալու համար։ Շնորհակալ եմ։ Եվս մի քանի հարց ու այս հարցը գնանք առաջ, որովհետև մենք դեռ 8 հարց ունենք քննարկելու։ Իսկ մեր փոխքաղաքապետերը եւ մնացած մասնագետները պետք է աշխատեն, մի քիչ էլ ես։ Համեցեք։ Ողջույն բոլորին, Գորգ Դավթյան, 11 դպրոց։ Ճիշտն ասած, պարոն քաղաքապետ, այս հարցը կցանկանայի ձեզ ուղղել, իսկ եթե հեծանիվը եւ ավտոմեքենաները համարվում են համարժեք միավորներ եւ ունեն հավասար իրավունքներ, ինչու հեծանիվները չունեն պետհամարանիշներ։ Ճիշտ հարց տվեցիք, ես օրենքի ասեք պարոն Անտյան, գիտեք օրենքով ոնց է նախատեսված ինչ չէ։ Միայն հեծանիվները չեն, նաև փոքր ինչ որ մի շարժիչի չափից սկսած, դա գիտեք որ մոտոցիկլետները չնեն։ Ասեք պարոն Անտյան, դուք իմանաք։ Իրականում շատ հետաքրքիր հարցեր բարձրաձայնում։ Եվրոպական այն երկրներում, որտեղ որ հեծանիվը համարվում է, ոչ միայն համարվում է տրանսպորտային միջոց, այլ համարվում է առաջնային տրանսպորտային միջոց, որտեղ որ հեծանվորդի համար որպես վարորդի ապահովված են բոլոր հնարավորությունները անվտանգ երթևեկության համար, կիրառվում են նաև դուժեր եւ տուգանքներ հավասարաչափ այն վարորդների հետ, ովքեր որ վարում են այլ մեքենաներ։ Քանի որ Երևան քաղաքում մենք չենք տվել հեծանվորդներին այն հնարավորություններն ու այն պայմանները, որպեսզի իրենք լիարժեք եւ անվտանգ երթևեկեն քաղաքով, ապա մենք իրավունք էլ չենք ունենա իրանց տուգանելու եւ համապատասխան գործողություններ անելու, բայց եվրոպական երկրներ կան, որտեղ հավասարաչափ տուգանվում են նաեւ հեծանվորդները, այն դեպքում, որտեղ որ կա ապահովված 100%-անոց պայմանները։ Շնորհակալություն։ Այսինքն պատասխանը պայմաններ ապահովելուց հետո կարող են անդրադառնալ այդ հարցին, որպեսզի իրենց տանք հնարավորություն նաև պահանջենք իրենցից։ Ես եկեք դուք էլ հարցը տվեք եւ արդեն ավարտեն գնանք առաջ։ Համեցեք կներկայանեք նոր հարց կտակ, շնորհակալ եմ։ Պետրոսյան Մհեր, համար 169 դպրոց։ Ուրեմն մենք խոսում ենք Երևանում տարածքային խնդիրների մասին, ինչ եք մտածում արժի Երևանի տարածքները ընդլայնել։ Հասկանալի է, ճիշտ է հարցի հետ կապ չունի, բայց կարող եմ ասել, որ այդ հարցը շատ հետաքրքիր հարց եք տալիս։ Ընդլայնվելու համար, այսինքն Երևանի մենք Երևանում տարածքների խնդիրներ չունենք։ Ինչը կենտրոնում ունենք, այո, կենտրոնը գերհագեցած է, բայց քանի տարիների վեր կենտրոնը գերհագեցել է, մենք բավականին մեծ տարածքներ ունենք Երևանի հենց մեջ, որտեղ ընդհանրապես այսպես եթե ասեմ ամայի տեղեր են, այսինքն տեղեր են, որոնք նախատեսված են շինարարության համար, նախատեսված են բնակելի թաղամասեր կառուցելու համար, բայց դեռ չեն կառուցվել։ Իսկ մենք բավականին տեղ ունենք աշխատելու հենց Երևանի մեջ եւ մեծ տարածքներ ունենք, դրանից հետո կարելի է մտածել ընդլայնման մասին։ Մենք այսօր խնդիր չունենք, այսինքն չի այնպես որ Երևանի ամբողջ տարածքում գերհագեցած է, այլ տեղ չունենք ավելանալու, աճելու, պետք է ընդլայնվենք։ Դրա համար ձեր հարցի պատասխանը հետեւյալն է, որ այս պահին կարիք չկա, անհրաժեշտություն չկա։ Կարելի է դա անել, բայց դրա անհրաժեշտությունը չունենք։ Ավելի շատ մենք պետք է հետևենք, որ կենտրոնը բեռնաթափենք եւ արվարձաններ տանենք, մեր ավելի շատ բնակելի թաղամասները եւ այնտեղ ավելի շատ զարգացնենք։ Դրա համար նույնպես պետք է տրանսպորտային համակարգը։ Այնտեղ չի զարգանում կառուցապատումը, որովհետեւ չկա տրանսպորտային համակարգ։ Կան տրանսպորտային համակարգը հենց եղավ, այդ տարածքները կդառնան շատ ավելի հետաքրքիր կառուցապատողների համար, մասնավորի համար եւ նրանք կսկսեն այդտեղ թե հաջորդների միջոցով գնել այդ տարածքները եւ իրականացնել կառուցապատում բնակելի թաղամասերի կամ այլ գործառնական ինչ-որ նշանակության։ Շնորհակալություն, եկեք անցնենք առաջ, փաստացի առաջարկը հետևյալն էր, որ Աբովյան փողոցում ամեն դեպս սկիզբ որպես ունենանք հեծանվուղի, որպեսզի հնարավորություն տանք մեր հեծանվորդներին ավելի անվտանգ վարելու իրենց հեծանիվները Երևան քաղաքում։ Եկեք գրանցվենք քվեարկության համար։ 66 հետարքիր է։ Ես չեմ քվեարկել, որ 65 լինի։ Գրանցվել է ավականով 65 անդամ, շնորհակալություն եւ այսպես ով է կողմ
Մեր հաշվիչ հանձնաժողովը ուր է։ Կարող եք վեր կանալ տեղից, հաշվիչ հանձնաժողովի անդամներ կանգնեք, հաշվեք, ինձ ասեք։ Խնդրեմ ձեռքերը ավելի բարձր բարձրացրեք։ Ով է կողմ։ Ես հուշեմ ձեզ, կարող եք հաշվել այն նրանց, ովքեր չեն բարձրացրել, որտեղ կողմերը շատ են։ Այստեղ առաջ շարքում էլ կան մարդիկ, որ ձեռքը չեն բարձրացրել։ «42, շնորհակալություն, ով է դեմ, 0 և ձեռնպահ, Իրականում պետք է հաշվեք, որովհետև մարդը կարող է ընդհանրապես չքվեարկել, չմասնակցել քվեարկության, այսինքն այստեղ մաթեմատիկայի պրինցիպով չեն գնում։ Եթե 42-0, այսինքն մնացածը ձեռնպահ են։ Մարդ կարող է ոչ ձեռնպահ լինել, ոչ կողմ, ոչ դեմ, այսինքն ուղղակի չքվեարկել, իրավունք ունի ավականու անդամը ուղղակի չմասնակցել քվեարկությանը։ Ձեռնպահների թիվը ասեցիք, թե չէ։ 5, 9, շնորհակալություն։ Եվ այսպես 42 կողմ 0 դեմ 9 ձեռնպահ, որոշումն ընդունված է, շատ շնորհակալ եմ։ Համեցեք։ Ձեզ շնորհակալ եմ։